Դիմակայելով ժամանակի առաջադրած մարտահրավերներին, հայ գործարարը հավատով եւ աշխատասիրությամբ կառուցում է, շենացնում ու հզորացնում երկրի տնտեսությունը։ Գործի անսահման նվիրումը արժանի գնահատական է պահանջում։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը Մաստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնի հետ համատեղ արդեն երրորդ տարին անընդմեջ հայ գործարարին խրախուսելու եւ արժանի գնահատական մատուցելու ակնկալիքով կազմակերպում են տարվա ապրանքատեսակ ազգային մրցանակաբաշխությունը։ Կազմակերպիչների գերխնդիրն է սատարել հայ գործարարին, աշխարհի բիզնեսի հորիզոնականներում վերահաստատել եւ վերաիմաստավորել հայ ազգի գործարարի վարկանիշը, մեր տնտեսության մեջ ներգրավել հզոր ու զարգացած երկրների կապիտալը։ Կցանկանայի հիշեցնել, որ տարվա ապրանքատեսակ ազգային մրցանակաբաշխությունը անցկացվում է արդեն երրորդ տարին, այն ունի շարունակական բնույթ եւ յուրաքանչյուր տարի մենք բոլորս միասին ամփոփելու ենք հենց ձեր աշխատանքի արդյունքները։ Որպես համար շատ պարզ է, որքան շատ գործարանների համար հաջողություններ, այդքան շատ աշխատատեղեր, այդքան շատ ամուր ընտանիքներ, իսկ երկրի կայունությունը եւ ընդհանրապես մեր ապագան կախված է ամուր ընտանիքների քանակությունից։ Շնորհակալություն ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Բացի այդ, ուզում եմ նշել, որ այս երեկոն եւ երրորդ մրցանակաբաշխությունը իրականացնելով մենք համագործակցում ենք Հայ TV հեռուստաընկերության հետ, որը շատ հետաքրքիր մարտավարություն է իր համար սկիզբ դրել։ Ասել է, թե հայ բիզնեսն արդեն ունի Հայ TV։ Այո, հայ բիզնեսն ունի արդեն իր հեռուստաալիքը, ծափահարենք նաև այս նոր սկզբի համար, որ կա մեր հեռուստատեսության ղեկավարում։ Հերթական հաճելի ու սպասված հանդիպումը կայացավ 2009 թվականի սեպտեմբերի 10-ին, երրորդ ազգային մրցանակաբաշխության ընթացքում, ուր սահմանված անվանակարգերում հաղթանակի դափնիներ շնորհվեցին լավագույն ընկերությունների, բիզնեսի զարգացմանը նպաստող, բարերարությամբ զբաղվող, լուրջ վաստակ ունեցող գործարարների։ Տարվա ապրանքատեսակ մրցանակին են արժանում միայն իրենց ոլորտում ուրույն դեր եւ ձեռագիր ունեցող կազմակերպությունները։ Տարվա ապրանքատեսակ շնորհելու համար լուրջ ուսումնասիրություններ են անցկացվում հաղթանակի հավակնող կազմակերպությունների գործունեության վերաբերյալ։ Հաշվի են առնվում տարբեր ոլորտներում տվյալ կազմակերպությունների մատուցած ծառայությունների որակը, վերաբերմունքը հաճախորդների հանդեպ, պետական մարմինների հետ աշխատանքը եւ այլ կարևոր հանգամանքներ։ Մեծաքանակ պաշտոնատար, բիզնեսին առնչվող անձանց, գործարարների, դիվանագիտական ոլորտում աշխատողների, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ մրցանակ հանձնելու հաճելի պարտականություն իրականացրեցին Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը եւ Մայստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնի տնօրեն Նորայր Նազինյանը։ New Plast ընկերությունը հանդիսանում է Հայաստանի ամենախոշորագույն խողովակ արտադրող ընկերություններից մեկը իր առաջարկած տեսականու բազմազանությամբ։ Ընկերության կողմից արտադրվում են պոլիվինիլխլորիդային կոյուղու խողովակներ, մետալապլաստե խողովակներ, միաշերտ պոլիպրոպիլենային խողովակներ, կոյուղու կցամասեր, պոլիէթիլենային խողովակներ ջրագծերի համար։ Այս տարի New Plast ընկերությունը մասնակցեց տարվա ապրանքանիշ մրցանակաբաշխությանը, որտեղ խողովակների 5 տեսակի մասով շահեց տարվա ապրանքատեսակը եւ արդյունքում ստացավ Grand Prix որպես առևտրային առաջատար իր ոլորտում։ Արդյունաբերողների եւ գործարարների միության կողմից, ինչպես նաեւ Մաստեր կենտրոնի կողմից կազմակերպված նման մրցանակաբաշխությունը շատ ողջունելի երևույթ է, որը որ լայն հասարակությանը իրազեկում է շուկայում առաջատար դիր գրավող ընկերություններին։ Տարբեր անվանակարգերում տարվա ապրանքատեսակ պատվավոր կոչման արժանացած ընկերությունները ոլորտի առաջատարներն են։ Այս մրցանակը նվաճելուն պետք է ձգտի յուրաքանչյուր գործարար, քանի որ տարվա ապրանքատեսակ կոչումը ընկերությունների ողջ տարվա աշխատանքի, հաջողությունների, սպառողների կողմից ճանաչման եւ բարի համբավի ապացույցն է։ 33 անվանակարգերում տարվա ապրանքատեսակ մրցանակի արժանացան սննդարդյունաբերության եւ այլ ոլորտի լավագույն ընկերությունները։ Իսկ Շող յուղի ձեթի կոմբինատին New Plast, Բարի Սամարացի ընկերություններից յուրաքանչյուրին շնորհվեց 5 տարվա ապրանքատեսակ եւ Grand Prix մրցանակ։ New Plast ընկերությունը ստեղծվել է 2006 թվականին։ Արտադրում ենք մետաղապլաստե խողովակներ եւ տարբեր տեսակ պոլիէթիլենային խողովակներ։ Տարվա ապրանքատեսակ ազգային մրցանակաշարության ժամանակ New Plast կամպանիային տրվեց Grand Prix մրցանակը, որը մենք շատ գնահատում ենք եւ շնորհակալություն ենք հայտնում կազմակերպիչներին նմանատիպ բարձրաստիճան գնահատականի համար։ Իրենց բարձրորակ արտադրանքով, բազմաթիվ ձեռքբերումներով, ոլորտում անվիճելի առաջատար այս ընկերությունների ծավալած գործունեությունը ապացույցն է, որ շնորհված մրցանակները բնավ էլ պատահական չեն։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը եւ Մայստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնը մշտապես հայ գործարարի կողքին են եւ պատրաստ են սատարել նրան։ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը, Մայստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնը շնորհավորում են տարվա ապրանքատեսակի տիտղոսակիրներին եւ հիշեցնում. այս մրցանակը որքան ոգևորող է, վարկանիշ բարձրացնող, նույնքան էլ պարտավորեցնող։